Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսողներ, եթերում Գալանյուս Հավելվածն է, խորհրդարանական ընտրությունների քարոզարշավի վերջին րոպեները, եթե այդպես կարելի ասել, արդեն մեր քաղաքացիները բավականին հոգնած են այս քարոզարշավից, եւ այս մոտավորապես 30 րոպե հետո այս ամեն ինչը կավարտվի եւ կմտնի լռության րոպեն, եւ այս րոպեներին, վերջին րոպեներին մենք հյուրընկալել ենք այստեղ թիվ 34 ընդրատարածքում պատգամավորության թեկնածու Մարտուն Գրիգորյանին, թեև 34 ընդրատարածքը բավականին այսպես հենց սկզբից էր կանխատեսվում, որ թեժ ընդրատարածք է, թեժ մրցապայքար եւ այլն եւ այլն։ Նախ ինչպես է գնահատում այս քարոզարշավը, որը երևի Հայաստանում ամենամեծ աղմուկն էր բարձրացնում 34 ընդրատարածքում տեղի ունեցող քարոզարշավը։ Ուրեմն առաջերտին պիտի ասեմ, որ այդ աղմուկը, այդ ամեն ինչը բնականաբար արեստական է, արեստացին է։ Ես էլի մնում եմ իմ կարծիքին, որ 34 ընդրատարածքում թեժ պայքար չի կարող լինել ու չէր կարող լինել 34 ընդրատարածքում, եթե նմանատիպ արեստական թեժություն չմծվեր, ոմանք չխառնվեին այս գործի մեջ ու արեստական այդ կռիվը դեպի իրենց տաշտը չտանեին։ Ես բնականաբար առաջի օրվանից ասել եմ, որ ցանկություն չունեմ ինչ որ մեկի հետ կռվի մտնելու, բանավեճի մտնելու, քանի որ այստեղ 34 ընդրատարածքում կա հստակ թեկնածու, կա հստակ թեկնածուներ, ընդրապայքար, բնականաբար այս պայթերությամբ, ովքեր որ ինձ հետ մրցում են, ես մրցելու եմ այդ մարդկանց հետ։ Այսինքն կողմնակի անձանց միջամտության մասին է խոսքը, այս դեպքում երևի ի նկատի ունեք քաղաքապետ Վարդան Ղուկասյան։ Այո, ձեր ասածին ի նկատի ունեմ։ Ես ավելի մանրամասն եմ, եւ դուք պատասխանեք րոպեներ առաջ Վարդան Ղուկասյանը ձեր հասցեին բավականին այսպես հեկոշտ եւ մի շարք մեղադրանքներ հնչեցրեց, ձեզ մեղադրեց տարբեր բաներում, սկսած շամարտի ֆեդերացիայի նախագահ չմինելուց, վերջացրած չգիտեմ իրեն դավաճանելու, եթե այդպես ասենք, պաշտպանել չպաշտպանելու հետ կապված։ Ուրեմն այդ ամեն ինչը ծիծաղելի է, այդ մարդը, որ տականում է, արդեն երևակայության չափուսաման չկա, սկսում է ոգևորվել, ու այդ ոգևորվելու տակ աշխարհի սուդը փորձում է փչել ու այդ սուդը ասել։ Ուրեմն այն ինչ որ ասում է, կադարյալ խեղկադագություն է։ Ես ցավում եմ, որ ստիպված եմ ինձանից տարիքով մարդու համար այդպես արդարադրվել, քանի որ այդ մարդը արդեն այս քաղաքական ցայտնոտի մեջ գտնվելով սկսել է իրենից դուսպաներ խոսել, մեղադրանքներ հնչեցնել, որը բացարձակ ինձ հետ կապ չունի կամ բացարձակ շանտաժ է։ Այն ինչ որ ասում է 58 թաղամասում մեկ կդուր ենք կառուցել, ուրեմն 58 թաղամասում կառուցել ենք երկու կդուր, Պարուս Սևակ 8, 17 եւ Արամ Խաչատրյան 9 շենքերի կդուրներն են կառուցել Պարկավաճ Հայաստան կուսակցության կողմից Գագիկ Ծառուգյան հիմնադրամի միջոցներով, սա մեկ կադարյալ սուտ։ Երկրորդը, որ ըմբշամարդի ֆեդերացիայի հետ ես կապ չունեմ կամ ըմբշամարդիկ չեմ, ես հասկացան դա երկիշխանությունը առանձին ֆեդերացիա, հա, ուրեմն կա Շիրակի մարզային ֆեդերացիա ըմբշամարդի, հունահռոմեական եւ ազատ ոճի, եւ կա Գյումրու քաղաքային ֆեդերացիա, Գյումրու քաղաքային ֆեդերացիայի նախական իրենց ասած մարդն է, իսկ Շիրակի մարզի ըմբշամարդի ֆեդերացիայի նախական արդեն 6 տարի, երբ որ իրենք ըմբշամարդից գաղապար չունեին, ըմբշամարդի մեջ չկային, իսկ մենք մեր ազգի տղաները, մեծերը, իմ ծնողները բոլոր ըմբշամարդիկներ են եղել, այդ ժամանակվանից է գալիս մեր կապը ըմբշամարդի հետ։ Իմ երջանկահիշատակորի եղբայրը Սերո Գրիգորյանը նույնպես եղել է ըմբշամարդիկ, ըմբշամարդիկների կողքին է կանգնած եղել, այդ մրցումներն էլ, որ կազմակերպվում են, նպատակային է, ինքը նպատակ ուներ այն տարիներին, երբ որ ինքը գործարար էր, այդ տարիներին ինքը նպատակ ուներ Գյումրիում մեծ մրցաշարք կազմակերպելու, ըմբշամարդիկներն էին դիմել, այն ինչ որ մենք անում ենք, արդեն իրեն հիշատակին նվիրված այդ ըմբշամարդը, իր նպատակներ, ցանկություններ, որ մենք իրականացրեցինք, իր հիշատակին նվիրված հուշամրցաշարք կազմակերպեցինք։ Մեկ հանգամանքի աջակցել, աջակցելու հետ կապված, ես ճիշտ ասած չհասկացա ինչ որ։ Ուրեմն դա էլ ևս մեկ կադարյալ սուդ է, անլրջություն է, նման բան չկա։ Ինձ ձեզ աջակցել է 2007 թվականին։ Ուրեմն այդ ամեն ինչը, այդ պատմությունը պայմանավորված է 2003 թվականով, երբ որ մենք օգնեցինք, սատարեցինք, ինքը դարձավ քաղաքապետ։
Ես ցավում եմ մեր այդ սխալի համար, որ մենք սա տարեցինք, ինքը դարձավ քաղաքապետ, դեռ այն ժամանակ ինքը մրցում էր հանրապետական տեխնազուի հետ, այդ տարիներին ինքը մեզ խնդրել է, ոդու ձեռք ընկել, որ պետության դեմ եմ պայքարում, հանրապետական կուսակցության դեմ եմ պայքարում, խնդրում եմ, սատարեք, թիգուն կանգնեք, չթողնանք այդ երևընցոնց, կա Գյումրի, կան Գյումրիում իրենց կամքը թելադրեն, նույն այդ հանրապետական կուսակցության հետ կապված աշխարհի եղածը ասես, մենք էլ գյումրեցու թասիբը, ինքնասիրությունը, արժանապատվությունը որպես հասկացող մարդ, բնականաբար այդ ժամանակ մենք հասկացանք, այդ ժամանակ այդ բիզնեսները մենք ունեինք, իմ գործընկերները հանրապետականներ էին, բիզնեսի գործընկերները հանրապետականներ էին, մենք այդ ամեն ինչից անցանք, մենք այդ ամեն ինչի նկատի ունեցանք, որ շատ բան կարող է կորցնենք, մենք դեմ գնացինք այդ ժամանակ, սատարեցինք իրեն հանրապետական գործընկերներ ունենալով հանդերձ, սատարեցինք իրեն, օգնեցինք, դարձավ քաղաքապետ, ու այդ ժամանակ 2003 թվականին այդ ժամանակ ինքը այն Գյումրեցու թասիբով, արժանապատվությունով, խոսքի տեր լինելով հանդերձ, այդ ժամանակ մեզ տղամարդու խոս տվեց, որ ամեն ինչ անելու է, որ 2007 թվականին ինձ սատարի, որ ես դառնամ պատգամավոր։ 2007 թվականին բնականաբար իր սովորության համաձայն խաբեց, չաջակցեց մեզ, մեր դեմ է աշխատել, այդ ժամանակ մենք պայքարել ենք, հաղթել ենք հանրապետական տեխնազուին էլ, հանրապետական մարզային նախարարին էլ, հենց քաղաքապետին էլ, այդ ամեն ինչը լծակները ունենալով, ամեն ինչով հանդերձ մենք հաղթել ենք, բնականաբար ներգրավվել է պատճառը, որ ինքը մեզ խապել է, մենք էլ դրա համար պայքարել ենք, հաղթել ենք, հետո դրա պատասխանը եղել է քաղաքապետի ընտրությունների ժամանակ, որ տվել ենք։ Այն, որ ասում են, խփված եմ եղել, եկան դեմս դրեցին դիտավորություն, ուրեմն առաջին մարդը մենք ենք եղել մեր թիմով, երբ որ իմացել ենք այդ դեպքը, որ իր հետ կատարվել է այդ դեպքը, ինքը այդ ժամանակ վիրահատության մեջ էր, պիտի որ իրեն ասած լինեն, թե մենք ոնց ենք այնտեղ հասել, մենք իր կողքին ենք եղել, այդ նեղ պայերին, իր ընտանիքի, իր ազգի, այդ տղաների ընտանիքների կողքին ենք եղել, առաջի պատարակը իմ կոմից եմ կազմակերպել եկեղեցում, քարոզարշավը այդ ժամանակ նոր էր սկսվում, ես քարոզարշավի այդ մինչև 7-ը լրանալը, այդ օրերին քարոզարշավ չեմ արել, հայտարարել եմ, որ այդ թաղում 7 անցնի, նոր մենք քարոզարշավը կազմակերպենք։ Այսինքն, այն ինչ որ ասում է, կատարյալ ստի մասին է, կատարյալ սուտ է։ Նման բան գոյություն չունի, ուղղակի ցայտնոտի մեջ է, շատ բան է վերցրել իր վրա, այս ընտրություններին շատ խոստումները երևի տվել, շատ բանով է պարտավորվել, և արդեն տեսնում է, այսօրվա մեր հավաքն էլ ախր այնպիսի հավաք արեցինք, որ ոնց կարող ես չփորփոքվել ու եթե չընկնել նմանատիպ բաներ չասել, այդ ամեն ինչից դուրս գալով արդեն ցայտական վիճակը բարձավաճի հզոր հավաքի մասին է խոսքը, որ այսօր Գյումրիում տեղի ունեցավ, ազգային ժողովի ընտրությունների մասնակցող երևի թե բոլոր կուսակցությունները եկան Գյումրի, տեսանք Գյումրիում ինչ հավաքներ եղավ, ամենահզորը, ամենամարտաշատը, ամենաջերմ, ջիգիարով, եռանդով, այն թասիբով նվիրված հավաքը եղել է Պարգավաճ Հայաստան կուսակցությանը, որը չէի հասկանում, որ այդ արձագանքը չպիտի տար, այդպես մարդկանց հիստերիայի մեջ չպիտի գցեր, սա մեր հաղթանակն է, ես չեմ ուզում անդրադառնալ այդ մարդուն, քանի որ այս ամեն ինչը արհեստական է, արեստացին է, այս ամեն ինչով փորձում են ինչ շեղել, այս ամեն ինչ ունի հստակ պատվիրատու, հստակ պատվիրատուի ձեռքի գործ է, որ ինձ հետ առաջադրված տեխնազուն այսօր սուրբ է խաղում, ինքը չի մասնակցում նմանատիպ հարցերին, ցավում եմ, որ մեր քաղաքում երկու թիմերին կարողացան էլի արեստական լարվածություն ստեղծել, ամեն ինչ նորմալ էր, հանգիստ վիճակ էր, արեստական լարվածություն ձևավորվեց, անձնական վիրավորանքների անցնել, նմանատիպ բաներ անել, որ այդ տեխնազուն, տվյալ տեխնազուն այստեղ երևա որպես մտավորական, որպես չգիտեմ ինչ կերպար փորձեցին այդ մարդու հետ կապել։ Այսինքն երկու տեխնազու կան ձեր այդ մրցակցող Արման Սահակյանի մասին է խոսքը, աջակցում է բարձրակազմ։ Դե իհարկե Արման Սահակյանի, մյուս տեխնազուին ոչ տեսել եմ, ոչ լսել եմ, ոչ ճանաչում եմ, մյուս տեխնազուի մասին բան չունեմ խոսելու, մյուսին է վերաբերում։ Քաղաքապետի հետ կապված խնդիրը երևի փակեն, ես նկատում եմ, որ բանավեճը վերածվում է քաղաքապետի Մարտուն Գրիգորյան հարթությունը։ Մենք բացարձակ դրա ցանկությունը չունենք, իրենց ուզածը ասածին ուղղակի պիտի պատասխանեն, որ հասկանան, որ դուխի պրոբլեմ չունենք, ոնց պետք է պատասխանները կտան։ Եվ մեկ խնդրի անդրադառնամ, քաղաքապետը տա քարոզարշավի ընթացքում նաև այսօր
հայտարարություններ արել, որից ես հասկացա, որ Գյումրիում պատգամավորներ դառնում են իր ցանկությամբ եւ կներեք ժարգոնի համար ուղղակի իր դաբրոյով եւ ով որ չանցնի համապատասխան միջոցառումներ կարող է ձեռնարկել, ասենք մանդատ պատրել, կանչել, ինչ որ նման խոսակցություններ եւս եղել է, նման բաներ ասվել է։ Ուրեմն ես չգիտեմ, թե որ պատգամավորն է իր շնորհիվ դարձել պատգամավոր, ում է աջակցել, որ դարձել է պատգամավոր։ Այսօր պարզ է, որ այդ մարդը լուրջ խնդիրներ ունի, այդ մարդը շփվելու, մարդկանց հետ առնչվելու, հարաբերվելու լուրջ խնդիր ունի։ Այսօր մեր մարզում կան 4 ընդրակարգով ընդրված, մեծամասնական ընդրակարգով ընդրված պատգամավորներ, այսօր չգիտեմ Վարակյան Մխիտարի հետ հարաբերությունները ոնց է կա թե չկա, մնացած 3 Աղա Բաբյան Աշոտի ու Պալասանյան Սավելի հետ, այդ մարդը ունի կոնկրետ խնդիրներ, լուրջ խնդիրներ, այդ մարդը չի կարող համակերվել, չի կարող ընդունել այն փաստը, որ պատգամավորը իր ձեռքի տակի տղան չպիտի լինի, ինքը ուզում է, որ այդպես լինի, ինքը ուզում է սեպականաշնորած, համարակալած, այն ոնց են ասում, համարակալած հնդիկ որպես պայ, իր քաղաքի պատգամավորն էին, մոռանում է, որ ինքը ընտանը համայնքա պետ է, ընտանը համայնքա պետ է, ընտանը քաղաքա պետ է, պատգամավորների հետ նման կերպ վարվել, պատգամավորներին այդ որակումները տալ, պատգամավորների հասցեին նմանատիպ արտահայտվել, դա բարոյական չէ, դա ճիշտ չէ, ինքը խնդիր ունի, ինքը խնդիր ունեցել մարզբետների հետ, ինքը խնդիր ունեցել պատգամավորների հետ, ինքը խնդիր ունեցել գյուղապետերի հետ, ինքը բոլորի հետ խնդիր ունի, ինքը այնքան խնդիր ունի, այնքան է խոսում, այնքան ավելորդ տեղ խոսում է, որ օրը մի փորձանք իր գլխուն գալիս է, հետո այդ խոսալու պատճառով մի շարի փորձանքի մեջ ընկնում է, հետո փորձում է դրա տակ ինչ որ մեղավորներ մանկալ, ինչ որ մարդկանց մեղադրանքներ, պատգամավորների հասցեին այդ մեղադրանքները, նաև ձեր հիմնական մրցակից Թեկնածու Նարման Սահակյանը հիմնավորում են հետևյալ կերպ, որ Գյումրիի պատգամավորները, նաև դուք չաշխատող եք եւ ազգային ժողովում գործունեություն չեք ծավալում եւ ստիպված, ես այդպես եմ հասկացել Քարոզ Աշավի, ստիպված Արման Սահակյանը Երևանից եկել է, որպեսզի կարողանա Գյումրիի հոգսերը թեթևացնել, Գյումրին անդունդից հանել եւ այլն եւ այլն։ Այսինքն կա չաշխատող պատգամավորների կոնտինգենտ, գյումրեցի պատգամավորների, եւ կա այլ ընտրանք Արման Սահակյանի տեսքով, ով պատրաստ է այդ բացը լրացնել։ Ուրեմն եթե մեր քաղաքապետը իրեն թույլ տա իր մարզի, իր քաղաքի պատգամավորների հասցեին նմանատիպ արդարադրություններ անի, այդ որակումները դա պատգամավորներին, բնականաբար դրսից գալողները, նորելուկները պիտի նման այդ դուխը տեսնելով իրենք էլ կողքից ոգևորվեն ու իրենք էլ իրենց թույլ տան, բայց մենք նման բան թույլ չենք տա, ես համոզված եմ, որ մեր պատգամավոր ընկերները ամեն մեկը իր տեղը կկարողանա պահել, ձիգ պահել ու կկարողանա համապատասխան պատասխաններ տալ, իսկ իշ մնում է, հենց նոր ինքն էլ էր ասում, որ իրենք ունեցել են պատգամավոր հորեղբոր տղա, որ 5 տարի աշխատել է, ուրեմն սրան անպայման կուզենայի անդրադառնայի, ինչ է նշանակում 5 տարի մարդուն հնարավորություն է տրվել ազգային ժողովում աշխատելու, աշխատանք կատարելու, 5 տարի անցել է, այդ մարդը բացարձակ այսօր քաղաքում ով գիտի, որ Ղուկասյան Արձյոմ անունը, չնայած ես իր հետ խնդիր չունեմ, բացարձակ իր հետ հարց չունեմ, բայց որ հարցը եկել է այստեղ հասել, ես ստիպված եմ անունները տալու, ով գիտի, որ քաղաքում կա Ղուկասյան Արձյոմ անուն ազգանունով պատգամավոր, այդ մարդը դարձել է պատգամավոր 5 տարվա մեջ մի բառազգային ժողովում, չենք լսել, չենք տեսել, ոչ մի բան չի ներկայացվել Գյումրու հետ կապված, այսօր ասում են, մենք Մերինին ուղարկեցինք ազգային ժողով, տեսանք, որ լավը չէր, տեսանք, որ իր տեղը չէր, չէր կարող աշխատել, հիմա ուզում ենք ուրիշին ուղարկել, ուրիշին եք ուզում ուղարկել, ուղարկեք էլի համամասնականով, թող գնա տեսնենք, այդ է լավը չէ, հետո մյուսին փոխեք, այստեղ 34 ընդրատարածքում հստակ աշխատող 5 տարի ժողովրդի մեջ եղած, 5 տարի պատգամավորական լուրջ գործունեություն ծավալած, ժողովրդի հարգանքը սերը վայելող, ժողովրդի կողքին կանգնած, ժողովրդի իր թիկունքին կանգնած, այդ պատգամավորի դեմ բերել, Թեկնածու առաջադրել ու փորձել, թե եթե հանգարց չստացվեց, եթե հանգարց այդ մարդը, Արմանը իր ցանկությունները, իր
նպատակները չարտարացրեց, ինչ հույսեր որ կապել են իր հետ, մանդատը կվերցնենք, կպադրենք մանդատը, այստեղից կվդարենք, այստեղից կվռնդենք, կթողնի գնա։ Ինքը ուզում է այդպիսի մարդկանց, որ ոնց ուզենա խաղա հետները, մանդատը վերցնե, խռովի վերցնե, հետո բարիշի հետ տա, կամ ճղայնանա պադրի, թողնի ես քաղաքում ապրի կամ չապրի։ Բնականաբար մեզ հետ ինքը չէր կարող այդպես վարվել, բնականաբար մենք իրեն իր տեղը մշտապես ցույց ենք տվել, ասել ենք, հասկացրել ենք, որ հանգիստ տեղ նստի, քո գործով զբաղվի, այդ կարգի մարդիկ բնականաբար իրեն ձեռք չի տալիս, ինքը ուզում է մարդիկ, ում ասին նստի, նստի, կանգնի, կանգնի, այդ տեսակ մարդիկ են ձեռնտու, իսկ մեր քաղաքին նմանատիպ կամակադարներ պետք չեն, մեր քաղաքում պետք են թասիբով ինքնասիրություն ունեցող, արժանապատվություն ունեցող պատգամավոր, որը կգնա մեր քաղաքի շահերը կներգրավի, կպայքարի։ Իսկ ինչ մնում է իմ պատգամավորական աշխատանքին, որ վերագրում եմ, որ ես աշխատանք չեմ կատարել պատգամավորական, երեկ և եսօր Գալա հեռուստատեսության ցուցադրվել է իմ պատգամավորական աշխատանքը, դա էլ ևս մեկ անգամ փաստում է տվյալ մարդկանց ծդախոսության մասին եմ խոսում, որ ասում են ես աշխատող չեմ եղել, չաշխատող պատգամավորը այդքան հսկայական հզոր աշխատանք կունենար, արա։ Ես համոզված եմ, որ ժողովուրդը ինձ թվում է այնքան իմաստուն է, որ միշտ կարող է գնահատել և թացը չորից տարբեր է, դա միանշանակ է պատմությունը դա է ցույց տալիս, և մեկ երկու րոպե ժամանակ ունենք, ես կրկին վերադառնամ իմ նոր հնչեցրած մտահոգությանը, որ բանավեճ ըստ էության ծրագրային չի կայացել, ձեր թեկնածուն ասում է, որ մի քանի անգամ ձեզ բանավեճի է հրավիրել, ինչու չեք մասնակցել, մի անգամ ես տաղավարում դուք բացատրեցիք, թե ինչու, հիմա շատ հակիր։ Մեր թեկնածուն չէ, քաղաքապետի թեկնածուն, ուրեմն ինչ մնում է բանավեճին, ինձ բանավեճի հրավեր չի եղել, ընդամենը, այսպես քտիտակ ինչ-որ արդահայտություն է եղել, որ եթե կասկածում են ծրագրին, լրատվամիջոցները թող բանավեճ կազմակերպեն, կանք ներգրավենք ամեն մեկս մեր ծրագիրը, պաշտոնական ոչ մի հրավեր չեմ ստացել, իսկ այս պայթերության բոլորիդ արդեն պարզ է, տեսանելի է, ես մեկ անգամ եւս ասել եմ, ես հեռուստատեսությունով ասել եմ, որ ես այս պայթերությամբ մինչև հիմա չգիտեմ, թե ինձ հետ մրցողը ով է, Արման Սահակյանն է, քաղաքապետն է, թե մնացած ուժային կառույցներն են։ Շնորհակալություն, մենք ավարտեցինք, քարոզարշավը արդեն կարելի ասել ավարտված է, ես հաջողություն եմ մաղթում բոլոր թեկնածուներին, նաև ձեզ, և հուսանք, որ այս ընտրությունները կլինեն ազատ, արդար և թափանցիկ, և ժողովրդի կամարտահայտությունը լավագույնս կերևա այս ընտրությունների արդյունքում, քանի որ հաղթելու են գյումրեցիները։ Միանշանակ, գյումրեցիները այս պարակային պետք է հաղթեն, խնդիր չկա այստեղ։ Շնորհակալություն, մի խոսքով մենք ավարտեցինք և անփորձանք ընտրություններ։ Հարգելի հեռուստատեսողներ, ավարտվեց քարոզարշավը, կարելի ասել բավականին հետաքրքիր քարոզարշավ, ես ձեզ հաջողություն եմ մաղթում, վաղը հանգստացեք այս ամբողջ թողուբողից, որպեսզի մայիսի 7-ին մասնակցեք ընտրություններին և կատարեք ձեր քաղաքացիական պարտքը։ Ստեսություն և ամենայն բարեկամություն։